Այդ հանրահավաքով մեր ժողովուրդը պետք է ցույց տա, որ ինքը արդեն համախմբված է, միասնական է եւ իր լուրջ խոսքն է ասելու, որ դեմ է 300 հազար ադրբեջանցիներին, դեմ է Փաշինյանի իշխանությանը։ Մենք պետք է այդ օրը ամբողջ աշխարհին ցույց տանք, որ Փաշինյանը բոլորիդ խաբում է, ինքը Հայաստանում չունի իշխանություն։ Ես ուրախ կլինեի, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր մեզ չեն ընտրելու, նույնպես մասնակցեին հանրահավաքին։ Դրանով կասեն իրենց խոսքը, որ իրենք դեմ են ադրբեջանցիների Հայաստան գալուն։ Իսկ եթե իրենք չգան, ես անհանգստություն ունեմ, որ հաջորդ հանրահավաքներին հրապարակում կլինեն ադրբեջանցիները։ Բայց հունիսի 7-ից հետո մենք դա թույլ չենք տալու։